Ողջ են հարգելի հետևորդներ, այսօր խոսելու ենք, թե ինչպես է սթրեսը անդրադառնում սեռական առողջության վրա։ Սթրեսը դա օրգանիզմի պատասխանն է ցանկացած փոփոխության, որը կարող է բերել օրգանիզմի կենսագործնալության խանգարման եւ դրսեւորվել հոգեբանական, ֆիզիկական, էմոցիոնալ տարբեր փոփոխություններով։ Մենք տարբերում ենք կարճաժամկետ եւ երկարաժամկետ սթրես։ Կարճաժամկետ սթրեսային իրավիճակները շատ դեպքերում դրական են առադառնում օրգանիզմի վրա, քանի որ օրգանիզմը կենտրոնանում է եւ պայքարում տվյալ սթրեսային գործոնի նկատմամբ։ Նույնը չի կարելի ասել մշտական սթրեսային իրավիճակների մասին։ Մշտական սթրեսային իրավիճակները բերում են նյարդային համակարգի հիպերակտիվության, որի հետևանքով իջնում է օրգանիզմի իմունիտետը եւ մարդը ավելի ընկալունակ է դառնում տարբեր խնդիրների ձեռքբերման համար։ Խոսքը եւ ֆիզիկական եւ հոգեկան առողջության խնդիրների մասին է։ Սեռական ֆունկցիայի նորմալ կենսագործնալության համար շատ կարևոր է նյարդային համակարգի եւ անոթների վիճակը, հորմոնալ ստատուսը, մկանային ապարատի նորմալ վիճակը, ինչպես նաեւ հոգեհուզական վիճակը։ Սթրեսի հետևանքով առաջին հերթին տուժում է ամենագլխավոր սեռական օրգանը՝ գլխուղեղը։ Հետևաբար, երբ ուղեղը ծանրաբեռնված է լինում տարբեր սթրեսային գործոններով, նյարդային համակարգը գտնվում է լարված վիճակում եւ դժվար է լինում կենտրոնանալ սեռական հետաքրքրությունների, հաճույքի եւ օրգազմի վրա, որի հետևանքով տուժում է ինչպես զույգերի սեռական կյանքը, այնպես էլ միջանձնային հարաբերությունները եւ առաջանում են բազմաթիվ կոնֆլիկտային վիճակներ։ Սթրեսի հետևանքով, քանի որ արդեն նշեցի, առաջանում է նյարդային համակարգի գերլարվածություն, այսինքն հիպերակտիվ վիճակ, դա բերում է նրան, որ հորմոնալ շղթայում ևս ունենում ենք մենք փոփոխություններ։ Սթրեսի հետևանքով օրգանիզմ բարձրանում է սթրես հորմոների մակարդակը, որոնք են կորտիզոլը եւ ադրենալինը։ Եվ այս ամենը բերում է սեռական գլխավոր հորմոնի, տեստոստերոնի մակարդակի նվազման եւ որն էլ իր հերթին հանգեցնում է տարբեր սեռական խնդիրների առաջացման։ Իհարկե, սթրեսով պայմանավորված մենք կարող ենք ունենալ նաեւ սեռական ցանկության բարձրացում կամ ընդհանրապես սթրեսը որևէ ձևով կարող է չանադառնալ սեռական առողջության վրա։ Միևնույն ժամանակ պետք է նշենք, որ սթրեսը հաղթահարելու լավագույն մեթոդը դա սեքսն է։ Ինձ մտերմությունը, նույնիսկ հպումները եւ գրկախառնությունները սիրելիի հետ կարող են բարձրացնել տրամադրությունը, կարող են նվազեցնել սթրեսի մակարդակը, որը պայմանավորված է լինում, որ այդ ընթացքում արտադրվում են երջանկության հորմոններ։ Եվ բացի այդ, ֆիզիկական շփումը դրական է առադառնում ոչ միայն ֆիզիկական, այլ նաեւ հոգեկան առողջության վրա։ Իսկ ինչպես պետք է կառավարել սթրեսը։ Նախ եւ առաջ պետք է հասկանալ եւ ընդունել սթրեսի առաջացման պատճառը։ Որպեսզի զուգընկերոջ հետ հարաբերությունները կոնֆլիկտային չդառնան, պետք է զրուցել, քննարկել, բացատրել, որ սթրեսով պայմանավորված ունենում եք սեռական առողջության հետ կապված որոշակի խնդիրներ եւ միասին որոշել այդ խնդրի լուծումը։ Շատ դեպքերում պետք է նշենք, որ հենց սեռական կյանքում առկա խնդիրներն են դառնում սթրեսային գործոն։ Ինչ մեթոդներով կարելի է հաղթահարել սթրեսը։ Լավ ազդեցություն է թողում արոմաթերապիան, շնչական վարժանքները, մեդիտացիան, մտապատկերումը, սեփական մարմնի խնամքը։ Եթե տևական ժամանակ գտնվում եք սթրեսային վիճակում, ապա խորհուրդ կտամ անպայման դիմել մասնագետներին, քանի որ խնդիրը խորանալու դեպքում էլ ավելի է արմատավորվելու եւ առաջացնելու ավելի լուրջ խնդիրներ եւ անադառնալու ձեր կյանքի որակի վրա։ Առողջ եղեք։